Հայկինոյի հարյուրամյակի առիթով վերջապես լույս է տեսել շամանակակիցները Համո Բեկ-Նազարյանի մասին հուշապատում գիրքը, որը հրատարակության է սպասել գրեթե 4 տասնամյակ։ Այս մեծածավալ և աշխատատար գործը նախորդ դարի 80-ականներին ավարտին է հասցրել Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի կինոարվեստի նորաստեղծ բաժնի այն տարիների ղեկավար Վիլենա Մելի Կոհանջանյանը։ Գիրքը ներկայացնում է ժամանակի 3 տասնյակից ավելի հայ և օտարազգի ամենահեղինակավոր արվեստագետների գնահատականները Համո Բեկ-Նազարյանին։ Ռուսական էկրանի աստղ գեղեցկատես Բեկին, որը դարձավ ոչ միայն մեր ազգային կինոյի, այլև խորհրդային շատ հանրապետությունների կինոարվեստի հիմնադիրը։ Նրա աշխատանքը երևաց և Մոսկվայում, և մեր հարևան հանրապետությունների կինոստուդիաների սկզբնավորող է եղավ, հիմնադիրը եղավ, նաև եղավ միջին Ասիայում, ստեղծեց այնտեղ ֆիլմեր, մենք ես կարող եմ հիշեցնել նաև տաջիկ ֆիլմի, ուրեմն հիմնադրի կարգավիճակում, երբ որ այնտեղ ստեղծում էր Նասրեդինը Խոջենթում շատ հետաքրքիր մի ֆիլմ։ Գրքում ուրվագծվում է Բեկ-Նազարյանի հաջողության և վերելքի հետագիծը։ Սկսած 1925-ին նկարահանված նամուսից, մինչև առաջին հնչյունային ֆիլմը «Պեպոն», որում Բեկ-Նազարյանը միավորել էր ազգային ստեղծագործական ամբողջ ներուժը, Խաչատրյանի փառահեղ երաժշտությունից մինչև մեծ արտիստների ընկերախումբը։ Գրքում տեղ են գտել նաև նրա չիրականացրած նախագծերի, օրինակ Սայատնովային և Այվազովսկուն նվիրված ֆիլմերի սցենարների մասին տեղեկություններ։ Շատերի համար անհայտ է, որ նա գրել է նաև սցենար Այվազովսկու և Սայատնովայի մասին, և թոնունցին գլխավոր դերակատար պետք է տար, և նրանց այդ զրույցները անգամ նրանք քննարկել են այդ ֆիլմին առնչվող, ասենք, հարցերի շուրջ, ցավոք մահացել է 65 թվականի և տանկատար է մնացել։ Ժողովածուն համակողմանիորեն ներկայացնում է ռեժիսորի բազմազգ միութենական երկրի տարբեր կինոստուդիաների կայացման գործում ունեցած առանցքային դերակատարությունը, նաև վրացական շրջանում նկարահանած «Հայրասպանը», «Կորուսյալ գանձեր», «Նաթելա» ֆիլմերը։ Բացի Բեկ-Նազարյանի ֆենոմենալ տաղանդից, հեղինակն անդրադարձել է նաև նրա մարդկային նկարագրին, հիշատակելով, օրինակ, վրացական կինոյի մեծ տիկնոջ Վերիկո Անջափարիձեի նրան տված գնահատականը։ Քանի որ հուշերի ժողովածու է, և այստեղ ավելի շատ երևում է մարդը, նրա վարքագիծը, նրա բնավորության գծերը, ասենք հենց այս պահին հիշեցի Վերիկո Անջափարիձեի մի դիտարկումը, որ նա մեծագույն քաղաքացի էր, որ նա բարոյական մեծ չափանիշներով էր մոտենում իր գործին։ 40-ամյան դադարից հետո ժամանակակիցները Համո Բեկ-Նազարյանի մասին ժողովածուն հրատարակվել է Վիլենա Մելի Քոհանջանյանի դստեր, պրոֆեսոր, Ռուսաստանի Չազովի անվան սրտաբանության ազգային բժշկական կենտրոնի փոխտնօրեն Նանա Պողոսովայի ֆինանսավորմամբ։ Առաջիկայում նախատեսվում է հրատարակել նաև գրքի ռուսերեն և անգլերեն տարբերակները, նաև միջազգային ասպարեզում հռչակելու այն բացառիկ դերակատարությունը, որ ունեցել է Բեկ-Նազարյանը խորհրդային կինոյի պատմության մեջ։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։